Շքեղ մեքենաներ, 80 iPhone և ակցիայի օրվա 1 պտույտը նվեր բոլորին աջարաբեթից։ Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV ուղիղ եթերում, տաղավարում մեզ է Միացել Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արամ Սարգսյան, վստահում հետևում եք երկրում տեղի ունեցող ամենօրյա իրադարձություններին, ներքաղաքական հատկապես այս օրերին բոլորիս ուշադրությունը սևեռված է հատկապես Հրաչ Թովմասյանի եւ իշխանության միջև տեղի ունեցողին։ Իշխանությունը, մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պնդում է, որ նա չի կարող լինել սահմանադրական դատարանի նախագահ, որովհետեւ իրենց բնորոշմամբ նա կեղծարար է այն մասով, որ կեղծիքի միջոցով է ընտրվել սահմանադրական դատարանի նախագահ։ Հրաչ Թովմասյանն էլ ասում է, որ մինչև վերջ է գնալու եւ նույնիսկ արձագանքել էր վարչապետ այն դիտարկմանը, որ իրենք չեն ուզում աշխատել Հրաչ Թովմասյանի հետ, Թովմասյանն ասել էր, որ իշխանությունը չէ, որ պետք է որոշի ինքը աշխատի թե ոչ, եւ հակառակը նաեւ, եւ ասում է, որ իր հետ քայլը կնշանակի արժանապատվության նվաստացում։ Ինչպես է գնահատում այստեղի ունեցող իրավիճակը։ Կարծում եմ, որ շատ մեծ աղմուկ բարձրացվեց եւ այդ աղմուկը այլ երանգներ ստացավ գրիչի հետ կապված պատմությունից։ Ափսոսում եմ, որ իմ կարծիքով վարչապետի հաջողված մամուլի ասուլիսը բացառությամբ սահմանադրական բարեփոխումների եւ ամուրսարի մասով, որը ես հակառակ տեսակետ ունեմ, մնացած առումներով գտնում եմ, որ մոտեցումները բավականին ճիշտ էին, նաեւ ձևն էր լավը, նախկինի նման փողկապով 2-3 հոգի չէին գալիս նստում ու կիսակրտնած հարցեր տալիս առանց ընդհատելու, այստեղ նույնիսկ ամենանդիմադիր թերթի լրագրողը կարողանում էր ընդհատել վարչապետին հարցեր տալ, սա էլ եմ դրական գնահատում։ Այդ ամեն ինչը վերածվեց գրիչի վեճի, սահմանադրության վեճի, կարևոր բաները անցան բոլորի ականջի կողքով, հարությունը մտավ բամբասանքի դաշտ, ինչը շատ վատ է։ Գիտեք, ես ինձ գտա, որ ես գյուղում եմ ապրում հենց դրա համար, որտեղ գյուղում որևէ մեկը այդ հարցերը չի տալիս Հրաչ Թովմասյանի մասով եւ այլնի մասով։ Գյուղում օրինակ ավելի շատ ինձանից հարցնում են, թե այդ որ ասում են, որ մի հեկտարից ավել պտղատու ծառեր տնկելու դեպքում 70% պետությունը փողը կտա, այդ երբանից են հաշվելու, ո՞նց են տալու, կամ անասնապահներին, որ 3 անասունի համար գերի անասունի փողը կտան, հաջորդ տարվանից արդեն չեն օգնի, այդ ո՞նց է արվելու։ Սրանք բավականին լուրջ թեմաներ են եւ կուզենայի, որ մեր հանրության մոտ քննարկման, քննության թեմա դա լիներ։ Ինչ վերաբերվում է բանավեճին, որը տեղի ունեցավ, անկեղծ ասած, այդ հարցում թե Հրաչ Թովմասյանը, թե Նիկոլ Փաշինյանը շատ ավելի վարժ են, այդ իմ ժանրը չի, ասած ես այդ ժանրում չկամ, բայց կարծում եմ, որ չարժի այդ բանավեճին։ Ես կփորձեմ երևույթին անդրադառնալ, երևույթը հետևյալն է, սկսվել է Հրաչ Թովմասյանից ավելի շուտ, որտեվ Հրաչ Թովմասյանն ասում է, որ իշխանություններ իրեն առաջարկել են համագործակցելու, ինքը չի համաձայնվել այդ համագործակցությանը, որից հետո արդեն քաղաքական դրդապատճառներով իր առաջ ինչ-ինչ խնդիրներ են դնում։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, այդպիսի բան չի եղել, հակառակն է եղել, Հրաչ Թովմասյանն է առաջարկել համագործակցելու, երբ որ իրեն մերժել ենք, ինքը արդեն այլ մահանաներ է բռնում, ես գրիչն եմ դրա փաստը։ Ու հանրությունը պիտի որոշի, ում հավատա ավելի շատ։ Խնդիրը այս հարթության մեջ է, մենք ում ենք հավատում ավելի շատ։ Հրաչ Թովմասյանն է ճիշտ ասում իր ասացի մեջ, թե Նիկոլ Փաշինյանը։ Ես յուրաքանչյուրիս մտածելու խնդիրը, ես ավելի շատ հավատում եմ Նիկոլ Փաշինյանին, որովհետև իմ համար բացարձակ գաղտնիք չի ու ապացուցելու կարիք չկա, որ Հրաչ Թովմասյանի սահմանադրական դատանի նախագահ ընտրվելու եւ Գագիկ Հարությունյանի հրաժարական տալու օրեր ճիշտ հաշվարկված էին, որ Հրաչ Թովմասյանը 35 տարի մնա սահմանադրական դատանի նախագահ։ Երկրորդ, քաղաքական եւ քաղաքագիտական առումով ես գտնում եմ, որ այս փուլում Նիկոլ Փաշինյանն է ճիշտ, ու բացատրեմ թե ինչու։ Եթե մենք բոլորով վերցնում ենք այն տեսակետը, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել հեղափոխություն, որի արդյունքում փոխվել է գործադիր իշխանությունը եւ փոխվել է օրենսդիր իշխանությունը, ըստ հեղափոխության տրամաբանության պիտի փոխվի նաեւ դատական իշխանություն։ Դա անհրաժեշտություն է, դա հեղափոխական օրենք է, չի կարող փոփոխված գործադիր
Եվ օրենսդիր իշխանության պարագայում գործի հին դատական իշխանությունը հների շահը պահելու։ Այսինքն, եթե սա հեղափոխություն է, միանշանակ հեղափոխական օրենքներով, քաղաքական, քաղաքագիտական օրենքներով պիտի դատական իշխանությունում տեղի ունենան փոփոխություններ, և այդ փոփոխությունները անխուսափելի են։ Ուզում է Հրաչ Թովմասյանը պայքարելու, եթե չի պայքարելու, այդ հեղափոխության հեչոկային երևույթներն է, որ ազդելու է իր վրա, ինքը փոխվելու է։ Իսկ եթե այդ հեղափոխություն չենք համարում, ասենք, եկել է Նիկոլ Փաշինյանը, մերժել է Սերժ Սարգսյանին, ինքը նստել է Սերժ Սարգսյանի տեղ, ու մնացած բոլորի հետ հարմարվել է աշխատումը, ես արդեն ուրիշ խնդիր է։ Բայց այդ իսկապես է ձև չի, որտեղ ես շատ լավ հիշում եմ, ոչ միայն հիշում եմ, դրա մասնակիցն եմ եղել, ես այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր է, և այն ազգային ժողովը նույն Հրաչ Թովմասյանի նման ասում էր, մենք էլ մնանք աշխատենք էլի, ինչով օրենքով ձեզ չենք բավարարում, սիրելի վարչապետ, ձեր որ բերած օրենքին եք դեմ քվյարկել, որ դուք ուզում եք ազգային ժողովը ցրեք։ Հիմա Հրաչ Թովմասյանն էլ մի քանի արձազրույց տվեց, ասում է, մենք ինչ ենք արեն ընդհանրապես, ի՞նչ ենք մեր արած օրենքից դուրս, որ դուք չեք հավանում, որ ուզում եք մեծ փոխել։ Այդ դրա համար ես ավելի շատ Նիկոլ Փաշինյանի մոտեցումն եմ համարում ավելի իրատեսական, որովհետև տեսել եմ, որ ընդհանրապես փոփոխվող իշխանության պարագայում այդ տրամաբանությունը կա։ Ցանկացած փոփոխող իշխանություն, ասում է, ես ծառայել եմ երկրին, ծառայում եմ օրենքին, թողեք աշխատեմ, ես արդար եմ, ես չեմ ծառայել Սերժ Սարգսյանին։ Իսկ որ ինքը ծառայել է Սերժ Սարգսյանին, հենց իր ընտրության օրը ու 35 տարով մնալուն փաստ է, որ ծառայել է։ Էլ չասեմ գրած սահմանադրությունը եւ այլը։ Պարոն Սարգսյան, բայց տեսեք, գրիչի պատմությանը, եթե կրկին դառնանք, Հրաչ Թովմասյանն ասում է, որ իշխանությունները քաղաքավարությունը կամ էթիկայի կանոնները շփոթել են քծնանքի հետ, եւ տարբեր օրինակներ է բերում, գրիչից սկսած իր փողկապից վերջացած նույնիսկ իր գրասենյակում այս կամ այն իրից, ասում է, ես սիրում եմ նվերներ տալ, եւ դա ուղղակի ժեստ է եղել քաղաքավարությունից ելնելով։ Իսկապես, եթե անդրադառնան գրիչին, սա արդյոք այն հուշկու հարվածն է, որը վարչապետը պետք է հասցներ Հրաչ Թովմասյան, եւ նաեւ հանրությանը ապացուցել, որ ինչ որ մի ժամանակ Հրաչ Թովմասյանը փորձել է իր ծառայությունները մատուցել իշխանություններին։ Ես արդեն այդ հարցին պատասխանեցի, որ այդ արդեն լեզվակրիվի ժանրն է, որտեղ թե Հրաչ Թովմասյանը, թե Նիկոլ Փաշինյանը ինձ կհաղթեն այդ ժանրում, ես այդ ժանրում չկամ, ես չեմ փորձի այդ մեկնաբանել, առավել ևս, որ գրիչների թեման իմ համար շատ նուրբ թեմա է, ես գրիչների կոլեկցիա ունեմ, և բավականին լավ կոլեկցիա, և եթե ես համարեի, որ Հրաչ Թովմասյանի նվիրած գրիչը այդքան թանկերից ու լավերից է, անհամարի, նամակ գրեի Նիկոլ Փաշինյանին, կխնդրեի, որ այդ գրիչը նվիրեր ինձ իմ հավաքածուում լինելու համար։ Պան Սարգսյան, տեսեք, այս պատմության մեջ կամաց-կամաց կողքերից տարբեր մարդիկ են ներգրավում, վարչապետի այդ հայտնի պնդումից հետո իշխանական որոշ պատգամավորներ եկան դա հաստատելու, Ալեն Սիմոնյանը բավականին ուշագրավ հայտարարություններ էր արել, մասնավորապես այն մասով, որ Հրաչ Թովմասյանը կամ հանրապետական որոշ պատգամավորներ նախկին ժամանակ երկրից դուրս են գալիս, հետո դրան արձագանքեց վարչապետը իր ֆեյսբուքյան գրառմամբ հարցականներով, և նաև դրանից հետո ևս մեկ գրառում արեց Ալեն Սիմոնյան, նշելով Վանեցյանի մասին էր խոսքը, որ ժամանակին Վանեցյանը իր հետ կապ է հաստատել, փորձել է միջնորդ լինել, որպեսզի Հրաչ Թովմասյանին ձեռք չտան, նա կարող է այս իշխանությունների հետ աշխատել, Վանեցյանը սա ժխտում է, Ալեն Սիմոնյանը կրկին պատասխանում է, ասելով, որ նա գնացել է իր երազանքի հետևից մանկության դառնալով Սերժ, և իրենք կնպաստեն։ Այս ամբողջ դրվագները, եթե միմյանց հետ համեմատում ենք, սրանք մի տեսակ կենցաղային տեսարաններ չեն, որով նաև ինչ-որ չափով կարող է և արժես զրկվել Վանեցյանի խոսքը, և նաև որոշ տեղերում իշխանության ուղերձները։ Այս ամենի մասին ինչ կարող եք ասել։ Շատ գլոբալ խնդիր կա այստեղ, որը հանրային դաշտ, հանրային խոսակցությունների թեմա դառնում է ձեր նշած հարց ու պատասխանի երանգով, բայց իրականում ինքը խորքային բան ունի, ու դա միշտ եղել է, դրան անվանում են 5-րդ շարասյուն։ Հայաստանի Հանրապետությամբ հետաքրքրված, և Հայաստանի Հանրապետությունը իրենց ազդեցության ոլորտում պահել ցանկացող գերտերությունները մշտապես աշխատել են այս տարածքում ունենալ որոշակի ազդեցություններ,
Եվ այդ առումով այս գործընթացը բացարձակ բացառություն չի, եւ պարոն Վանեցյանի մասով ես ասել եմ իմ տեսակետը, որ գտնում եմ, որ այդ ազդեցության դաշտում եւ այդ ազդեցության ոլորտների վրա է աշխատում, որպեսզի խնդիրը չդառնա կոնկրետ մարդուն վերաբերվող, այլ խոսքս երևույթին վերաբերվի, ասեմ, որ ռուսական համապատասխան մամուլի միջոցները գրում են, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ առողջական խնդիրներ ունի, հոգեկան առողջության կամ Բելարուսիայի նախագահ Լուկաշենկոն նման խնդիրներ ունի եւ այլը եւ այլը, թե ասա ձեր ինչ գործն է մեր երկրի վարչապետը, ինչ խնդիրներ ունի կամ Բելարուսիայի նախագահը։ Ես համոզված եմ, որ այդ թերթերը նման բան չէին գրի, եթե Բելարուսիայի նախագահն հայտարարեր, որ իրենք միութենական պետություն են դառնում, որի նախագահը կարող է դառնալ Վլադիմիր Վլադիմիրից Պուտինը, այդ դեպքում կգրեին, որ Լուկաշենկոն աշխարհի ամենա ազգային, ամենանվիրված, ամենահեռատես քաղաքական գործիչն է եւ այլն։ Եվ այլն, նույնքեր, եթե Նիկոլ Փաշինյանը կողմ լիներ Լավրովյան ծրագրին, կամ ինչպես ասում են, տարածքներ խաղության դիմաց ծրագրին, այդ դեպքում կգրեին, որ Նիկոլ Փաշինյանը մտքի տիտան է, տարածաշրջանի մտքի գեներացիան, բայց քանի որ դրան ոչ է ասվել, իսկ Քյոլնում Նիկոլ Փաշինյանը ոչ ասաց, այդ ազդեցություններն են գալիս, եւ այդ ազդեցությունները օգտագործվում են այստեղ Հայաստանում, ովքեր կուզենան սեփական ամբիցիաները կամ սեփական քաղաքական նկարտումները լուծելու համար մտնել այդպիսի դաշտ։ Այս բանավեճը չի բարձրաձայնվում քաղաքական ընդհանուր նկատառումներից ելնելով, որտեղ գործող իշխանություններն էլ ուզում են ռուսական իշխանությունների հետ լավ հարաբերություններ ունենալ, եւ չեն ասում, որ մենք կասկածում ենք, որ դուք այդ ձեզնից է գալիս այս հրահանգը, ասում են ինչ-որ ներքին շրջանակներ բան, բայց որ ռուսական միջին բիզնեսի ներկայացուցիչները իսկապես շահագրգռված են դրանում, որ իրենք իրենց ներքին խոսակցություններում ասում են, որ այս երկիրը փրկել կարող է միայն Ռոբերտ Քոչարյանը, միայն նա է իզորու նման խնդիրներ լուծել, ինչում հայտնվել է մեր երկիրը, սա իմ համար ականհայտ փաստ է։ Իսկ ինչի է իրենց ձեռնատու, որովհետև Ռոբերտ Քոչարյանը կամ իր նման մեկը գույք պարտքի դիմաց Հայաստանի ունեցվածքը կնվիրի Ռուսաստանի, ռուսերն էլ այդ միջին խմբին պատկանող բիզնեսմեններին ինչ գնով, որ Հայաստանից վերցրել են, երակի կվաճառեն նրանց, ու էլ Հայաստանի ինչին է պետք, վարչապետ, նախագահ, այն է դրսի բիզնեսը, այստեղ կորոշի ինչ անել, ինչ չանել։ Ես սրան կատեգորիկ դեմ եմ, ես այս երևույթին եմ դեմ, եւ այս երևույթից ելնելով է նաեւ, որ անկախ Նիկոլ Փաշինյանի հետ որոշ բաներով համաձայն լինել կամ չլինելու դեպքում աջակցումը պաշտպանում եմ իրեն։ Ու ինչքան դրսից այդպիսի բաներ լինեն, այնքան իմ աջակցությունը մեծանալու է։ Համաձայն եք վարշապետի պնդման հետ, որ Հրաչ Թումասյանը ընդդիմադիր քաղաքական գործ չի եւ վերածվել։ Ինչինի պատասխան Հրաչ Թումասյանն ասել էր, որ եթե ներկայ իշխանություններին ոչ հաճո ինչ որ բան ես ասում, վերածվում ես ընդդիմադրի, ուրեմն մտածեք այդպես, որ հենց այդպես էլ կա։ Ուզում եք, որ ես մտնեմ լեզվակրվի դաշտ, ասացի, ես կպարտվեմ լեզվակրվում թե Հրաչ Թումասյանին, թե Նիկոլ Փաշինյանին։ Իրենք այդ հարցում շատ ուժեղ են։ Երկուսն էլ երբեք խնդիր չեն ունեցել լեզվակրվի մեջ, որևէ մեկին ասածը պատասխանելու, այնպես որ կպատասխանեն։ Ես ուղղակի երկուսին էլ կասեմ, որ մի մտեք այդ լեզվակրվի դաշտ, որովհետև երկուսն էլ լուրջ պետական պաշտոնյա եք, թե Հրաչ Թավմասյանը առայժմ պետական պաշտոնյա է, նախկինում լուրջ պոստեր է զբաղեցրել, թե Նիկոլ Փաշինյանը այսօր երկրի առաջի դեմք է, լեզվակրիվը ոչ մեկի տոկուտ չի բերելու։ Բուն երևույթից, թեմաներից, խնդիրների, իսկ Հայաստանը ահռելի դատական համակարգի առումով խնդիրներ ունի լուծելու, եւ լավ կլինի, որ ամեն մեկը իր տեղում իր ունեցած հնարավորություններով գնա այդ խնդիրները լուծելու, այլ ոչ թե փողկապից, գրիշից, նվերից, ու չգիտեմ ինչից, ով երբ ոնցից խոսի։ Նման դիսկուրսներով կարծում եք արդյոք, որ երկրում շատ ավելի կարևոր հարցերի մասին խոսել ըստ վերվում, այսինքն նրանք կան այնպիսի հարցեր, որոնք որ կարելի էր այսօր քննարկել, սեղանին նման առարկա ունենալ քննարկման, բայց մենք այսպիսի բանավեճի մեջ ենք։ Ես այդ խնդրում տնտեսագիտական պարզ մոտեցումն ունեմ, կա պահանջարկ,
առաջարկողը միշտ կա։ Եթե Նիկոլ Փաշինյանը Նուրայր Թոմասյանը տեսնեմ, որ ժողովուրդը չունեն այդ պահանջարկը բամբասանքի կարգադրական դաշտը սենսացիայի, ու երբ որ իրենք այդ բաներն ասում են, այդ բաները չեն տպվում, այդ բաները չեն գրվում, այդ բաները չեն քննարկվում, այլ քննարկում են լուրջ ասածը, իրենք կաշխատեն ավելի շատ լուրջ բաներ ասել։ Բայց քանի որ տեսնում են սենսացիան դրանում է, մարդիկ ավելի շատ իրենց մասին այդ թեմաներից են խոսում, խոսում են այդ թեմաներից, պահանջարկ կա, իրենք էլ ու դրա համար քվե են հավաքում։ Ես ինչի քվե չեմ հավաքում, որտեվ չեմ մտնում այդ թեմաների մեջ։ Չեք էլ ուզում փորձել։ Չէ, չեմ էլ ուզում փորձել։ Պարոն Սարգսյան, բայց տեսեք, իշխանությունը չէ օրակարգ թելադրողը։ Եթե ինքը բերի այնպիսի օրակարգեր, որոնք որ հարկավոր են, նաև գուցե հասարակության մեջ, ժողովրդի մեջ պահանջարկը փոխվի, ոչ թե նման սենսացիոն լուրերի հետևից գնալ, այլ գնալ այն օրակարգի հետևից, որը որ առաջարկել, առաջ է բերել իշխանությունը։ Ես կարող եմ ասել, որ ոչ, մեր երկրում ու մեր կարգի երկրներում իշխանությունը չի օրակարգ թելադրողը, օրակարգը իշխանությունը թելադրում է Իրանի Իսլամական Հանրապետությունում, Արաբական Էմիրատություններում, Կատարում, Բրունեյայում։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհիկ երկիր է, ժողովրդավարական սկզբունքները խորությամբ արդեն ներառած, ու բարեբախտաբար մեզանում այդպես չի, որ իշխանությունը կարող է օրակարգ թելադրել։ Երբեմն ընդդիմությունը ոչ միայն թելադրում է, այլ առաջ է ընկնում և ստիպում է իշխանությանը այդ օրակարգ գանկին կամ արձագանքել կամ գոնե այդ ուղությամբ քայլեր անել։ Ես շատ կուզենայի, որ անդիմությունը օրակարգ թելադրեր ու այդ օրակարգից իշխանությունը հետևություններ առներ ու ճիշտ օրակարգ մցրած հարցերին լուծումներ փորձեր տալ։ Ես օրինակ ասացի, որ վարչապետը բավականին լավ տնտեսական ցուցանիշներ ներկայացրեց, ինչը թե համաշխարհային բանկը, թե արժույթի միջազգային հիմնադրամը ֆիքսել են, որ այդ ցուցանիշները դրական են, որ պետությունը ունի արդեն գյուղատնտեսությանը օժանդակելու որոշակի հնարավորություններ, ունի մանր բիզնեսին օժանդակելու որոշակի հնարավորություններ, ճանապարհաշինության որոշակի հնարավորություններ, բանակին օգնելու որոշակի հնարավորություններ, շատ լավ է։ Բայց ես մշտապես ասել եմ, որ մենք պիտի տարածաշրջանային ծրագիր, գլոբալ ծրագիր ունենանք։ Օրինակ Ադրբեջանն ուներ իր էներգետիկ ռեսուրսները հասցնել Եվրոպա, եւ ինքը հասցրել է Եվրոպա։ Ու Ադրբեջանի այսօրվա քաղաքացին գիտի, որ իր որդին ոտքը ոտքին գցած 10 տարի հետո ապրելու խնդիր չի ունենալու։ Վրաստանը տարածաշրջանային օրակարգային խնդիր է լուծել։ Ինքը խնդիր է լուծել, որը տարածաշրջանի ենթատեքստում է։ Իրենք Քութայիսիում 60,000 ուսանողի համար Մյունխենի տեխնոլոգիական ինստիտուտի ֆիլիալ են բացում։ Եվ մեր ինժեներական ունակություն ունեցող երեխեքը գնալու են այնտեղ սովորելու, նույնը Ադրբեջանի։ Իրենք ընտրեցին, այդ մենք ասում ենք, այ վարչապետն էլ ասաց, հիմա գիտելիքի դար է, եւ մենք գիտելիք ունենք, ի՞նչ ենք արել այդ գիտելիքն ունենալու համար։ Այդ դեպքում իրենք միշտ ասում են, այ բա փողը որտեղից։ Այդ փողի տեղն էլ ես անընդհատ ասել եմ։ Ու նորից վարչապետը, ասենք Ամուր Սարով, ասում է, թե այդպես կմնա։ Այդ թող մնա, թող սննկանա։ Հետո ով է գալու այստեղ։ Կամ բանկային համակարգի առումով այդ բանկային գաղտնիության մասին օրենքը։ Ասել եմ ու կրկնում եմ, դա տնտեսությանը սոսկալի վնաս է տալու։ Այլևս որևէ ներդրող չի գալու այստեղ։ Այն մի քանի հոգին ում բանկային ունեցվածքը, որ դուք ուզում եք իմանաք, սիրելի իշխանություններ, եթե ուզեք հանգիստ կարող եք իմանալ։ Ձեզ հետ կասեմ, պետք չի դրա համար օրենք բերել, օրենք մտցնել, որը հետո այս երկրի ներդրումներ անելու միջավայրին սոսկալի խանգարելու է։ Այսինքն կան բաներ, որոնք ասում ես, որոնք շատ կարևոր են, որոնք օրակարգային են, դրանք չի դառնում իշխանության օրակարգ։ Բայց որ գրիչից մի բան են ասում, կամ չգիտեմ, հասարակական կամ քաղաքական վերլուծաբանի ստատուս ունեցող Միքայել Մինասյանը, որ որևէ կուսակցության անդամ չի, կամ Վանեցյանը, ոչ դաշնակ է, ոչ հանրապետական է, բայց քաղաքական տեսակետներ ու քաղաքական դաշտում գործոն է, այս մարդկանց ասածը դառնում է գործող իշխանության քաղաքական օրակարգի թեմա, այս արդեն խնդիր է։ Այսինքն մենք գլոբալ խնդիրները թողած ինչը պիտի լուծենք։ Ես օրինակ վարչապետին կարող եմ ասել, ինչ ուղղությունները դարձնի, որը մեր երկրի համար ու մեր երկրի պարագայում կարող է դառնալ տարածաշրջանին։ Համար մեկ, ատոմակայան, բացի մեզնից որևէ մեկը չունի, նոր ու ավելի հզոր ատոմակայան ունենալու խնդիր։ Բերեք ինչքան փող կա, դնենք այդտեղ։
Берек դնենք, բերեք այն ինչ որ ավելացել է չենք ծախսել, դնենք այդ ուղղությունը, մի քիչ էլ վատ ապրենք, թող մեր համախառն ներքին արդյունքը Վրաստանի ու Ադրբեջանի բեկշնչին ընկնողից պակաս լինի, բայց այդ անենք, հյուսիս հարավ ավտոճանապարհ, մենք փակ սահմանների երկիր ենք, այդ գեր կարևոր է, բերեք այդ դնենք տարածաշրջանային խնդիրը, լուծենք, որ մեզանով գրանք գան։ Հանկարծունաբերությունը լեռնամետալուրգիայի վերածելու խնդիր, գլոբալ խնդիր է, մենք ունենք այդ հնարավորությունը, մնացածը չունենք, ոսկե արծաթ պղինձ ունենք, բերեք դնենք սրանք, այն ինչ որ արել եք շատ լավ է, բայց գլոբալ բացի մեր ներքին այդ խնդիրներից, գլոբալ տարածաշրջանային խնդիր է լուծել պետք երեխեքի թոռների համար, այս խնդիրները ասենք, որոնք առաջարկում եմ, կարող են օրակարգային թեմա դառնալու, այնպես չի, որ ես եմ առաջարկել, իզնից առաջ առաջարկողներ են եղել, այս յուրաքանչյուր թեման, որ ասում եմ, սրա այս թեմաներն իմացող, իզնից հազար անգամ ավելի իմացող մարդիկ կան, որոնց կարելի է կանչել ու խորանալ այդ ուղությամբ, կա կառավարությունում այն մարդը, ով կանչում խորանում է, եթե խորանում է ինչի այդ հանրային քննարկման դաշտ կամ ձեր տաղավարում զրույցի թեմա չի դառնում, այս այ է գեր կարևորը։ Պարոն Սարգսյան, միգուցե իշխանությունը հենց օրվա թեմաներին է անդրադառնում և ժամանակ չի մնում ձեր ասած այդ կարևորագույն հարցերին անդրադառնալու համար։ Սիկան իրենք էլ միգուցե օրվա թեմայի հետևից են ընկնում։ Դրա համար կա կարևորը անկարևորից տարբերելու անհրաժեշտություն ու ընտրված իշխանությունը ընտրվել է իր ընտրության ամբողջ ժամանակի համար և ապագայի խնդիրներ լուծելու։ Ու ես էլ իշխանություններին հիշեցնում եմ, որ իշխանություններ ջան, բացի օրվա թեմաներից, ուրիշ շատ ավելի կարևոր թեմաներ էլ կան, տղեկ ջան, որ լուծել է պետք, ու ավելի շատ դրան անդրադարձեք, այն մնացած կողքից, որ խոսում են Վանեցյան բան, առանձնապես բանի տեղ մի դրեք, այդտեղից ոչ ռիսկային բաներ կա, ոչ էլ վտանգ կա, ոչ էլ արտաքին քաղաքական են ազդեցությունները 5-րդ Չարասյան համար, որ դրսից արվում են, դրանք միշտ էլ արվել են, նույնիսկ Ռոբերտ Քոչյանը, որ իրենցն էր, նրա դեմ էլ էին անում այստեղ ներսում, Ռոբերտ Քոչյանից ավելի ռուսամետներ կային, որոնք այդ անում էին ու ստիպում էին Ռոբերտ Քոչյանին գնալ դրան, այսինքն դա միշտ եղել է, դրան պետք չէ այդքան կարևորություն տալ, ու պետք չի այդ մարդկանց դերը հանրության մեջ բարձրացնել։ Նախորդային մեկ իրադարձություն ևս տեղի ունեցավ, որ իրականապես եղանք, ոստիկանությունը բերման էր ենթարկել այս իշխանությունների ամենասուր կոշտ քննադատ ակտիվիստներին, վետո շարժումից, ադեկվատներից, քաղաքացիական գիտակցությունից, հիմնավորումն այն էր, որ ակտիվիստները իրենց մոտ ունեն կամ թմրանյութ, կամ զենք, իհարկե հետո նրանք ազատ արձակվեցին, բաց թողնվեցին, որովհետև ստեյության երևի չէր հաստատվել այդ կասկածը, բայց այստեղ մի հետաքրքրական դիտարկում կար, որ երեք պատտվում էր համացանցով, դա այն էր, որ թեև այս իշխանությունները հայտարարել են, որ սիրո և հանդուրժ ժողականության մթնոլորտ է տարածում, դա իրենց գլխավոր, այսպես ասած, թեզն է, բայց երբ տեսնում ենք, թե ինչպես են իրավապահները նման ակտիվիստներին, օրինակ բերման ենթարկում, եթե տեսել եք համացանցում, նույնիսկ ուղի եթերի ժամանակ, երբ իրավապահները բերման էին ենթարկում ակտիվիստներից մեկից, նրանք ասում էին, որ նույնիսկ մեքենաները չեն խուզարկվել հասկանալու համար իրենց կասկածները հիմնավոր են, թե ոչ, այլ նրանց պարզապես, ինչպես իրենք են ասում, ասպալտին փռելով տարել են ոստիկանական բաժանմունքներ։ Պարոն Սարգսյան, վստահ եմ, դուք էլ կհիշեք 2007-8 թվականներին նույն կերպ էին վերաբերում կամ նույն կերպ էին բերման ենթարկում ակտիվիստներին։ Կամ Աշոտ Մանուչարյանի նման են վիճակի էին դնում, որ մարդը մահանար, ջարդուփշուր անելով դեմքը, բարեբախտաբար Մանուչարյանը փրկվեց։ Հիմա, երբ որ մենք փորձում ենք համադրել այս երկու իրադարձությունները, այսօրվա իրավիճակը և նախկինում եղած իրավիճակը, որն է տարբերությունը, եթե մի դեպքում հայտարարվում է սիրո հանդուրժողականության մթնոլորտը, բայց կատարվում է այնպիսի գործողություն, ինչպիսին եղել է այն ժամանակ, երբ որ օրինակ չկար այդ սիրո և հանդուրժողականության մթնոլորտը։ Նախ ասեմ հետևյալ բանը, տարբեր ժամանակներ, տարբեր տրամաբանություններ ունեն և համեմատություններ այդ առումով անելը, ես չեմ համարում այդքան էլ ճիշտ, որտեվ իրավիճակները թե երկրի ներսում, թե երկրից դուրս տարբեր են, պլյուս մարդիկ են տարբեր, տվյալ պահի ղեկավարները իրենց մոտեցումներով, որ պետությունը պիտի հումանիստ լինի, այստեղ ես Շանթ Հարությունյանի հետ միանշանակ համաձայնում, պետությունը պիտի ներող ու հումանիստ լինի, բայց պետությունը պիտի թավշյա չլինի, պետությունը չի կարող թավշյա լինել, որտև դրա համար կա սահմանադրություն, կա օրենք,
Կոնկրետ երևույթի մասով ես համատություն չէի անի, ու եթե նախկիններն այդպեսին են, չի նշանակում, որ այսօրվանն էլ այդպեսին պիտի լինեն, այդ դեպքում հեղափոխության իմաստն ինչ ունի։ Ես կարող եմ հետևյալ բանն ասել, որ քաղաքականության մեջ կան անձնականի սահմաններ, որը վերաբերվում է ընտանիքին, որը վերաբերվում է առողջական վիճակին, որի շուրջ ոչ կատակ անելը, ոչ օտարին ծառայելը, օտար թերթերում է տպել տալը, ընդունելի ու ընկալելի չի, չի կարելի։ Եվ իշխանությունն էլ ոստիկանական մեթոդներով նման խնդիրները չպիտի լուծի, երկու պատճառով։ Առաջին, որ դա հակաօրինական է, երկրորդ, որ դա վնաս է հենց իշխանությանը։ Միանշանակ դա ուղիղ վնասակար է այդ իշխանության, որտեղ այդ իշխանությունը, երբ որ նման քայլի է գնում, ինքը մի պարզ բան է ցույց տալիս, որ այդ մարդիկ ինչ որ ասել են կամ ինչ որ արել են, դա ազդել է իր վրա, ու այդ մարդիկ կարողացել են իրեն, իրենց արածով, իրեն զայրացնել, այդ արդեն վատ է, այդ արդեն միանշանակ վատ է, իշխանությունը պիտի ցույց տա, որ այն բաները ինչը ճիշտ չեն, ընդհանրապես իր վրա չեն ազդում, ընդհանրապես այդ թեմա չի, որի շուրջ կարելի է պատժել կամ կարելի է ինչ-որ քայլ անել, այսինքն ես այս մոտեցման կողմնակից եմ, այսինքն քաղաքականության մեջ մարդիկ պիտի պահեն թույլատրելի սահմանը, չանցնեն այն անթույլատրելի գիծը, իշխանությունն էլ պիտի կարողանա զուսպ լինել իրեն պահել չափի մեջ, և նման կարգի խնդիրները որևիցե պարագայում չլուծել ոստիկանական մեթոդներով։ Անդիմադիրները շտապեցին ասել, որ իշխանությունն այս կերպ փորձում է լրացնել նման կոշտ մեթոդներով իրավապահների օգնությամբ լրացնել իրենց քննադատողներին։ Ես կուզենայի, որ քննադատությունը դիներ դիպուկ, լիներ տեղին, բայց լիներ քաղաքական, ոչ թե կոշտ ամեն գնով։ Ես հասկանում եմ, որ մարդիկ կան, որոնք նախկինում շատ ավելի լավ են ապրել, որոնք նախկին իշխանությունների հետ շատ ավելի լավ հարաբերություններ ունեն, որոնք կուզեն, որ նախկին իշխանությունները լինեն, որոնք այդ առումով չեն սիրում այս իշխանություններին, բայց դա բացարձակ իրավունք չի տալիս եղածին վիրավորել անցնելով սահմանը հայհոյանքի չափի կամ խնդիրներ դնել, որոնք կարող են այդ մարդու անձնական ֆիզիկական, ֆիզիոլոգիական վիճակները դարձնեն հանրային քննարկման առարկա այն դեպքում, որ դրա որևէ հիմնավորում չունեն։ Եվ դան իրենց միջոցով նաև դուրս գա օտար երկրյա մամուլի օրգաններ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ, շնորհակալություն։ Զրուցակիցս հանրապետության կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանն էր, կհանդիպենք։